Բարի լույս։ Բարի լույս, տեսեք։ Մենք վերադարձանք, որքան գիտեմ, ոչ մի այդպես արտառոց բան չեղավ, կարծեմ թե խնդիր եղավ այս հովանոցների հետ, անձրևանոցների հետ, բայց երիտասարդները կարող են բացատրել, որովհետև իրենք են մասնակից վրան եղել, ինչ որ ոստիկանները թույլ չեն տվել, որ բացեն ոմանք և փակել են։ Հիմա ինչպես տեսնում եք, երկու հատ կա, որը պաշտպանում մի քանի քաղաքացիների, դրանից բացի հանդարտ է անցել։ Եվ այսօրվա հետ կապված, այսօրվա հետ կապված ժամը 12-ին ասուլիս է, ժամը 5-ին ոչ շտաբի հրավիրած հավաքն է, ինչպես գիտեք, Ժառանգությունը և Հիմնադիր խորհրդարանը և ԱՄ-ը նաև մասնակցում են ոչ շտաբը, որովհետև մեզ մոտ խտրականություն չկա, իրենք կգան, Նոր Հայաստանը կմասնակցի, և արդեն վաղվանից, վաղը ժամը 6-ին, շաբաթ օր ժամը 6-ին Նոր Հայաստանը հանրահավաքով կավարտի այս շաբաթը և արդեն այն ժամանակ կքննարկենք ամսի 6-ի այդ քվեի օրվա գործունեությունը և ես ակնկալում եմ, որ ամսի 7-ին, ինչպես որ արդեն կա, բայց արդեն ֆորմալ ամսի 7-ին մենք կտեսնենք ամբողջապես միացյալ հրապարակ, միացյալ օրակարգով։